Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը անձնապես խնդրել է ինձ մասնակցել ընտրություններին Վաղարշապատում, որպեսզի Գյումրի 2 թույլ չտանք։ Ի վերջո ես կայացրել եմ այդ որոշումը։ Ի վերջո դուք ինքներդ էլ եկել եք Վաղարշապատ, լուսաբանել եք, տեսել եք իմ զրույցները քաղաքացիների հետ։ Մարդ, ով մարդկանց աչքերը բացել է եւ հստակ ներկայացրել է, կան քոչարյանական թեկնածուներ, մի քանի, եւ Վաղարշապատից ուզում են Գյումրի 2 կերտելու, դա պետք չի թույլ տալ։ Կա իշխանական թեկնածու եւ կամ ես իբրև այլընտրանք։ Հա, ընդամենը 1241 քաղաքացի իմ մեջ այլընտրանք տեսավ, ինչ-ինչ պատճառներից ելնելով քվե չտվեց, բոլորի տեսակետները, բոլորի մտահոգությունները ես հաշվի եմ առնում եւ դրանից բխող իմ գործողությունները հետագա կլինեն։ Ուղղակի մի փոքրիկ նկատառում։ Վաղարշապատում ես ունեի իրավունք սխալվելու, բայց համապետական մասշտաբում ես ուղղակի այդ իրավունքը չունեմ սխալվելու։ Իսկ ես 2026 թվականի ընտրություններին միանշանակ առաջադրվելու եմ։ Որ քաղաքական ուժի հետ, կներեք, բայց այս պահին թույլ տվեք չհանրայնացնել, որովհետև որոշում չունեմ։ Հստակ վերջնական որոշում չունեմ։